Նախագահարայի քարությունյանն այսօր ընդունել է Հելոթրաստ միջազգային ոչ կառավարական կազմակերպության պատվիրակությանը տարածաշրջանային ծրագրերի ղեկավար Նիկ Սմարթի գլխավորությամբ։ Երկրի ղեկավարը շնորհավորել է Հելոթրաստ Արցախյան ծրագրի նորանշանակ ղեկավարը Մայլս Թորթոնին, նոր պաշտոնը ստանձնելու կապակցությամբ հաջողություն մաղթելով Արցախում կազմակերպության կողմից կարևորագույն առաքելության իրականացման գործում։ Անրապետության նախագահի խոսքով կառույցի գործունեությունը կենսական նշանակություն ունի Արցախի համար, քանի որ այն գնահատվում է ոչ միայն ականաձերծված տարածքների չափով, այլ այն բազմաթիվ խաղաղ բնակիչների փրկված կյանքերով, որոնք ծրագիրը չգործելու պարագայում կարող էին դժբախտ պատահարի զոհ դառնալ։ Նիկ Սմարթը շնորհակալություն է հայտնել նախագահին ջերմընդունելության և կառույցի ու պետական համապատասխան մարմինների միջև ստեղծված համագործակցության բարձր մակարդակի համար։ Հանդիպանը մասնակցում էր արտաքին գործերի նախարար Մասի Սմայլյանը։ Yes, we have cleared nearly 50 square kilometers of minefields in the last 20 years. Վերջին 20 տարվա ընթացքում մենք հականազերծել ենք մոտ 50 քառակուսի կիլոմետր տարածք, բայց առաջիկայում դեռ շատ մեծ աշխատանք կա կատարելու, որովհետև ականազերծման ենթակա մոտ 10 քառակուսի կիլոմետր ականադաշտ կա։ Լավ նորությունն այն է, որ այդ լրացուցիչ 10 քառակուսի կիլոմետրի մեծ մասը բնակավայրերից հեռու է, քանի որ մենք մշտապես առաջնահերթությամբ հականազերծել ենք բնակավայրերին շատ մոտ ականադաշտերը։